Մարիոր Բոլորին ըստ ծրագրի շարժում ենք առաջ մեր միջազգային ներկայիս սեգմենտը վերաբերվում է Սփյուռքի հարավարություններին մեր աշխատանքներին և ես շատ ուրախ եմ, որ մենք արդեն ենք ծանոթանալու և շփվելու Սփյուռքի հարցերով բարձր աշխատակար Զարասյանին։ Մենք բավական ընթացակ քննարկումների ունեցել կառավարության ներսում վարչապետի հետ, ինչպես է ձևավորվում մեր ինստիտուցիոնալ համակարգը Սփյուռքի հետ մեր աշխատանքները կազմակերպելու։ Մենք արտահայտեցինք համահայկականության սկզբունքը մեր արտաքին քաղաքականության մեջ։ Ինստիտուցիոնալ առումով ես կարծում եմ, որ առաջին հերթին մենք ձևավորված փորձ և ինստիտուցիոնալ հիշողություն, ինչպես ենք կարծում եմ, մենք շարունակում ենք հանդիսանալ հիմնական կողակներից մեկը անմիջական դեսպանությունները հանդիսանում են մեր այն կողակը, որը առօրյա անմիջական շփման մեջ է Սփյուռքի հետ։ Սփյուռքն իր մեջ հսկայական ներուժը Սփյուռքի արտահայտում է թե Հայաստանի զարգացման իրականության անմիջական դերակատարությունում բոլոր առումներով, թե պետության համար դերակատարությունը իրենց համալրելի և աջակցելու և նպաստելու համահայկականության սկզբունքի, համահայկական ինստիտուտների դերակատարության մեր ընդհանուր օրակարգում և բացի դրանից նաև բոլորը չորդա ձևավորյալ աշխատանքում առնչվում է նաև այն կարևոր հանգամանքին, որ վերաբերվում է Սփյուռքի դերակատարության միջպետական հարաբերությունների ձևավորման անցում։ Շնորհակալություն, պարոն նախարար, հարգելի գործընկերներ, շատ ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ ձեզ դիմելու և փոքր ձեր հետ խոսելու։ Իրոք ափսոսում եմ, որ շատ Երևանում չէի, որ չկարողացա ավելի ակտիվ մասնակցել, ես կուզեի լսել տարբեր իրադարձությունների այսպես տեսական և համոզվել, որ մենք դարդ ենք քայլում, այսպես ասած, առաջ, բայց ամեն դեպքում իմ հնարավորությունը ձեզ հետ կիսելու իմ տեսլականը, որը մեծ իմաստով նաև մեր Հայաստանի Հանրապետության վարչապետի տեսլականն է և խոսելու մեր համագործակցության մասին։